ավստրալացիների, նորզելանդացիների կողմից փրկված հայերը կազմում են ներկայիս Լիբանանի հայկական փոքրամասնության հիմքը։ Այդ երեխաներին, որոնց փրկել են, շատերը մնացել են Լիբանանում և այդտեղից ստեղծվել է այդ մեծ հայկական համայնքը, նրա միջոցով, որ ծանոթացա Տոնինո Գուերայի հետ։ Մի շատ հետաքրքիր բան իմացա մեր մասին, որ մենք չենք կարողանում լիովին գնահատենք այն տեղը, այն երկիրը, որտեղ մենք ապրում ենք։ Մենք գնացել էինք իր հետ Գեղարդ, չէր ուզում վերադառնալ։ Արվեստի մասով ասեմ, որ ձեր սիրտը հանգստանա, դրսում իրենց վրա ծիծաղում է։ Եվ երբևիցե որոշ կինոփառատոններ, որ գնում ես ու տենց զրույցներ ա ուզած թե չուզած լինում, ու իրանք փորձում են չեղած եղած ասեն, այնտեղ ոխելացի մարդիկ են, ամեն մեկը մի բան ասում ա, ու իրանք միշտ փակվում են։ Առաջ ավելի շատ էր այդ, հիմա քչացել է, իրանք հասկանում են, որ այդ իրենց սուտ պրոպագանդը իրանց հախփում։ Արման, չգիտեմ որքանով է այդ ձևակերպումը տեղին, բայց կարող ենք խոսել այսօրվա կինոյի ուղություններից, այսօրվա ասելիքով կինոն ինչ ուղղությամբ է զարգանում։ Եվ ձեզ կոնկրետ ո՞ր ուղղությունն է ավելի հոգեհարազատ։ Ես հասկանում եմ, որ ինքը շատ լայն հարց է, որտեղ հիմա բազմաթիվ ֆիլմեր են նկարահանվում տարածաշրջանային եւ աշխարհում, Հոլիվուդում, Եվրոպայում, բայց ասենք այն հիմնական ասելիք ունեցող ֆիլմերը ձեր կարծիքով ինչպիսին են, ուր են տանում։ Շատ լավ հարց է, պրոստո եթե մենք ուզում ենք ավելի գլոբալ պատասխանենք, ապա երևակայ պետք է սկսենք պատասխանից, որ լավ կինոն ստիպում է հանդիսատեսին մտածել։ Լավագույն կինոն ենա, իմ վարպետս ասում էր, որ նայելուց հետո դուրս ես գալիս կինոզալից, բարձրացնում ես բանդ վերարկուի վերևի մասը, ծխելով, մտածելով կինոյի մասին, գնում ես տուն։ Դմիտրի Խանանիչ Աստրախանը ավելացնում էր, գնում ես տուն մտածելով կինոյի մասին, ուղեղում պահելով ֆիլմի մեջ գտնվող երաժշտությունը, ինտոնացիան։ Եթե մենք շարժվում ենք այդ կողմից ու նայում ենք կինոին, ապա յուրաքանչյուր ֆիլմ, որը տանում է ինչ-որ տեղ, առաջնահերթ ինքը օրիգինալ պատմություն է, ելնելով դրանից իր ասելիքը այնքան մեծ է լինում, որ դու նայում ես ու քո համար բացահայտում ես ինչ-որ մի նոր բան։ Եթե բացահայտում ես ինչ-որ նոր բան ու տեսնում ես, որ դա քեզ հոգեհարազատ է, ապա դա կազմում է քո պատկերացումների, մտածելակերպի ինչ-որ մի մաս, և երբեմն դու կարողանում ես դա նույնիսկ օգտագործես սեփական, ստեղծագործական կյանքում։ Կարծում եմ, սենց մի քիչ շատ բաց ասեցի, բայց ճիշտը գտնվում է այդ ճանապարհի վրա, այսպես։ Այսինքն կինոն, ասենք բոլոր ժամանակների կինոն, որ ասելիք ունի, պիտի հուզի և ստիպի մտածել, հիմնական այդ երկու ուղությունները։ Ալեքսանդր Պուշկինը ասում էր, պատմությունը միշտ լավն է լինում այն ժամանակ, երբ որ կպնում է երեք հոգու երեք լարին, սմեխ, ուժս, սաստրադանիա, ծիծաղ, սարսափ և ցավակցանք։ Եթե այդ երեք լարը կարում ես միանշանակ նվագել ու լավ երաժշտություն է հնչում, ապա համարի, որ պատմությունդ կա, մնում է միայն նկարես, այսպես։ Վերջերս հարցազրույցներից մեկում, երբ խոսում էի մշակութային գործիչներից մեկի հետ, ինքն ասաց, որ այսօրվա բարդ խնդիրները երկրի առջև ծառացած փորձել լուծել մշակույթով, այդ տեսակետը ուտոպիստական է։ Ձեր կարծիքով իրոք այդպես է, և
Արդյոք գոնե ինչ-որ եզրակացություններ անել արվեստի միջոցով կամ ինչ-որ բաներ ցույց տալ արվեստի միջոցով այս պահին իսկապես անհրաժեշտ չէ։ Թե չկա այդպես բան։ Ես համաձայն չեմ։ Մի գուցե ժամանակ է պետք, որ այն ինչ որ անում ես ընկալվի, ընդունվի եւ դրա հիման վրա ինչ որ եզրակացություն կազմվի, որ ռիկագնոստիրով կարվի, ուղվի, ուր ենք գնում, ինչի համար եւ ինչպես, բայց պատկերացրեք, որ 1 րոպե, 1 վայրկյան պատկերացրեք, որ մենք ընդհանրապես հանում ենք այդ ստեղծագործական միտքը մեր կյանքից, ինչ ամնում։ Մենք դառնում ենք մերկ, մենք դառնում ենք մերկ ու անելիք չի լինում։ Դառնում է ինչ որ գազանային, հա, իրավիճակ, нет искусства, нет мира։ Նույնը ինչ որ ասում են պատմությունները մտածելու ժամանակ, չկա կոնֆլիկտ, չկա պատմություն։ Դու փորձում ես պատմություններով, փորձում ես ստեղծագործական մտքով, կապ չունի կինոյա, երաժշտությունը, թատրոնը, խոսես հուզող հարցերի մասին։ Երբ որ դու խոսում ես հուզող հարցերի մասին եւ դա ինչ որ մեկի սրտին, գլխին, հոգուն կպնում է, ուրեմն դու քո հարցը լուծել ես, արել ես։ Այդպես է, ըստիս, ուտոպիա չի։ Կարող է մեկը նայի ինչ որ մի պատմություն, դրանից ոգեշնչվի ու մի հատ մեծ գործ անի, նույնիսկ ոչ ստեղծագործական կյանքում, այլ ուղղակի կյանքում։ Ես նույնիսկ հիմա հարցը տվեցիք, ես այդպիսի մարդու գիտեմ, որ տեսել էր մի ֆիլմ մի կնոջ մասին, որը երկար ժամանակ չէր կարողանում ունենալ երեխա, եւ ինքը իր հարևան կնոջը, որը երեխան չէր կարողանում ունենալ, օգնեց եւ այդ արհեստական բեռնավորման օգնությամբ այնպես արեցին, ինքը այդ ընտանիքին օգնեց, այդ ամուսիններին, իրենց հարևան, եւ իրենք հիմա ունեն չքնախ մի հատ սիրուն բալիկ, որը մեծանում է։ Դե հինձ հիմա ինձ ասեք, որ մշակույթը ուտոպիստական է։ Ուտոպիստական չի, нет ուտոպի, առանց դրա, առանց դրա, առանց դրա չենք կարող ապրենք։ Ինչից հուզվես, ինչից ապրես այն հույզերը, որոնք գտնվում են մի տեղ, որտեղ դու չես կարա իրանց բռնես, ակակ, առանց դրա ոնց, ոնց, որ ասես, գիտես, մի հատ կինո եմ տեսել այսենց, ու պատմես, կեն կիզի թրջելով կկվի բնի վրայով, կարդում ես գիրքը, ասում ես, այս մարդը հանճարա, բայց ինչպես յուրաքանչյուր լավ գիրք կարդում ես ու մանես գալիս գլխավոր ֆրազը, հա, ու ասում ես, ես գոնե փորձեցի, հասկանում ես, որ դու մի հատ ընտիր բան ես վերցրել քո համար ու դու օգնելու ես քեզ հետագա կյանքդ փուստ չգնալու համար։ Եթե դու մի բան չես անում, դու հետո չես կարա ասես, չի ստացվել։ Այս որ անում ես ու չի ստացվում, շատ ուշ, երբ որ արդեն մեծ լնես, դու կարաս ասես, ես գոնե փորձեցի, ու ինքդ քեզ փրկես այն հարցերից, որ դու ես չես արել, այն չես արել, այն չես արել, դու փորձել ես։ Նույնն էլ ստեղծագործական կյանքում այդ փորձի միտքն է, որ դու անում ես ու տեսնում ես, հա, կարող է 100 հատ անես, մի հատը ստացվի, բայց այդ մի հատը քեզ լույս է տալու, ամեն մետրդ, քայլիդ լուսավորելու է, որ դու այդ 10,000 կիլոմետրը անցնես, ըստիս։ Իսկ եթե այս նայենք այսօրվա Հայաստանին, Հայաստանում առկա խնդիրներին, ձեր կարծիքով որոնք են այն խնդիրները, որ առաջին հերթին հենց արվեստի միջոցով ներկայացնելու կարիք ունեն։ Ցավոտ բան ասեմ, թեմաների ցանկը։ Չէ, ցավոտ բան ասեմ, շատ ցավոտ բան ասեմ, որ սաղին բոլորին է կպնում, դրա պատճառով ես քչացրել եմ սոցիալական ցանցերում գտնվելը, հայտնվելը, լինելը, ուշադրություն դարձնելը, ամենացավոտ բանը։ Այդ եկել է մեր հասարակության մեջ հիմա, որը մեզ մեջից սպանում է, թունավորում է։ Հիմա ձեզ ասեմ, դուք կհասկանաք ինչի մասին է խոսքը գնում,
դա ամենացավալի կետն է։ Յուրաքանչյուր ոք, որ հնարավորություն ունի ինչ-որ բան գրելու, գիտի տարերը, բարերը, ու ինչ-որ մեկի ասածը դուրը չի գալիս, նա նրան պիտակավորում է։ Ու դա եկել է հասել է մի այն մակարդակի, որ բոլորը բոլորին պիտակավորում են, որ մեկը, որ ինչ-որ մի բան ուզում է ասի, նույնիսկ շատ խելացի տեղին, որը արժի ընդունել, ասել, որ հա, այս մարդը ճիշտ բան ասում, ասում են իրան ես ինչ ասենց բան ասել, էլ չեն էլ բան անում, որ ով ասել, ինչու է ասել, պիտակավորած է, էսի սրանն է, էսի նրանն է, չկա սրանը նրանը, կա ճիշտ և սխալ, բայց այդ դաշտից մենք գնացել ենք ուրիշ տեղ, մեզ ճիշտ ու սխալի տեղը տարել են երկու սխալների կողմն են կանգնացրել, և որը ընտրում ես միանշանակ սխալը ալնում։ Իսկ դա կոտրում է։ Դա ոչ միայն կոտրում է, դա հիասթափեցնում է, որ տեսնում ես քո լավ ընկերները, խելացի մարդիկ, որոնք բազմաթիվ հետաքրքիր գործեր ունեն, խելամիտ անձնավորություններ են, շատ գրքեր են կարդացել, բաժանվել են երկու կամ երեք լագերների, ու երբ որ ինչ-որ մի բան իրենց դուր չի գալիս, միսին պիտակավորում են, ու դու վատ ես զգում, որ այդ ուղության վրա են գնացել, այդ մակարդակում են։ Ինչու չի կարելի նստել, զրուցել, ասել, գիտես ինչ, ես կարծում եմ, որ դա այդպես չի, այսպեսը, արի զրուցենք, հասկանանք, պիտակավորելը որն է։ Բայց այստեղ երբեմն լինում է դեպքեր, երբ մեկ այլ ծայրեղության մեջ են ընկնում, այսինքն չեն ընդունում որևէ կարգի կառուցողական նույնիսկ քննադատություն։ Դա էլ է սխալ։ Այդպիսի ոլորտներ էլ կան եւ այդպիսի գործիչներ կան, որոնց որևէ մեկը չի համարձակվում որևէ իհարկե կան նկատողություն անել կամ ճշտում անել։ Ռուսական արտահայտություն կա, կամին վադա տոչիտ։ Այնքան պետք է խփես այդ տեղին, մինչև այդ քարը կոտրվի։ Բայց պետք չի, ինչքան էլ պիտակավորես ասես, անպետք քարը, հա քարը մնում է իր տեղը, բայց եթե դու սկսես այդ ուղության վրա աշխատել, ոչ թե շուտ դա բերելու է իր դիվիդենդները, օգուտը, ըստ իս, որովհետև սենց ամեն մեկը իր տան մեջ նստած բազկաթորին, բազմոցին գրելով մեկի հասցեին ինչ-որ վատ բան, լավ տեղ չենք հասնում, էլ չեն նայում, որ հարգված մարդը ունի իր ներդրումը մշակույթի մեջ, հանրային կյանքի մեջ, լավ հետ էլ դնեմ մի կոմ, նույնիսկ չեն նայում, որ կին է, կարան վիրավորեն կնոջը, բայց կինը ունի երեխաներ, ամուսին, բարեկամներ, ու մեկ էլ տեսնում է, որ իրան վիրավորել են, ինչ անի իր ամուսինը, նույն կերպ վիրավորի, թե գնա իրենց պատիվը պահանջելու, քանիսից պատիվ պահանջի։ Այս խնդիրն է, որ թվում է, թե փոքր բան է, ոչ, ասեցին, գրեցինք, մոռացանք, անցանք, չէ, այդ պիտակավորելը բերել է մեզ հիմա, այս կետին է բերել։ Մի քիչ վատ ստացվեց, բայց այնա ինչ-որ կարծում եմ։ Իսկ այսպիսի միջավայրում հնարավոր է ինչ-որ արժեքավոր արվեստի գործ ստեղծել։ Իհարկե։ Եվ ընդհանրապես որ միջավայրն է ավելի նպաստավոր ինչ-որ արժեքավոր։ Տեսեք շողակաթին այդ երիտասարդ աղջկան, որը նկարել է այդ ֆիլմը, որը պատմում է իրենց ընտանեկան տրագեդիայի մասին, ֆանտաստիկ գործ արել, բացի նրանից, որ ֆանտաստիկ գործ արել, կարացել է այդ պրարիվ, հա, կազմակերպի այդ դուրս գալը այս փոք սարերի արանքից ֆիլմի, որ իրեն տեսնեն ամբողջ աշխարհում, ոնց հնարավոր չի, որ տեսեք մրցանակներ աշահել, խոսում են դրա մասին, բազմաթիվ հոդվածներ դուրս գալիս, ուրեմն կարելի է փոքր չնչին գումարով, նույնիսկ առանց գումարի, գլխավորը միտքն է, որը դու ուզում ես, փոխանցում ես թղթին, տեսնում ես աշխատեց, ու հետո իրագործում ես դա, այդպես, ուրիշ ոչ մի բան պետք քեզ չխանգարի, չփակի։ Իսկ այդպիսի ձևակերպում կարելի է տալ ընդհանրապես այս ժամանակները հարմարային ստեղծագործելու համար,
Դա է դեռ ինչ-որ պարադոքս կա, որովհետև լինում են այնպեսի դժվար ժամանակներ, երբ մեծ այդ դժվար ժամանակներում մտքերը ավելի շատ են լինում։ Իհարկե։ Տենց մի հատ արտահայտություն կար սովետական ժամանակաշրջանում, ասում էին «Он выразился между строк», նա արտահայտվեց «Տողերի արանքում»։ Ու բոլորը, ով ճիշտ ընկալում էին, նայում էին, ուզում էին հասկանան ասելիքը, հասկանում էին։ Ճիշտ տեղում դրած ստորակետը, վերջակետը, ճիշտ ձևով ասված խոսքը, կապչունի կլինի դա երաժշտություն, կինո, նույնիսկ ճարտարապետության մեջ։ Ձեզ մի հատ շատ գեղեցիկ պատմություն պատմեմ, կար տենց ակադեմիկ Ժոլտովսկի սովետական ժամանակահատվածում ճարտարապետ, որը պատերազմից հետո որոշել էր կառուցել Մոսկվայում թույլ էին տվել, որ կառուցի մի շենք Մոսկվայի կենտրոնում, որը պետք է ավարտվեր բանով, բաշնյայով, աշտարակով։ Ու դե ինչպես միշտ, այտենց մեծ պրոյեկտները հայտնվում էին Ստալինի սեղանին։ Ասում է, այս աշտարակի վրա ինչքան են ծախսելու, հարցնում է, ասում է, գրեթե մեկ մուտքի գումար է ծախսվելու, գիծա քաշում, ասում է, այս աշտարակը պետք չի մեզ։ 46-47 թվականն է, պատերազմը նոր է ավարտվել, ասում է, մենք մի առանձին մուտք կարանք սարքենք, նա իր լոգիկայով է շարժվում։ Ժոլտովսկին խնդրում է, որ գնա մոտը, ու ասում է, գիտեք, այս շենքը շատ տգեղ է առանց աշտարակի, խնդրում եմ թույլ տվեք, էլի, ասում է, մենք այդքան փող չունենք բատոնով, ասում է, ես խնդրում եմ, թույլ տվեք, որ մենք դա անենք, ասում է, եթե այդքան շատ ես ուզում սեփականը, տունը ծախի արա, տունը վաճառում է, մեքենան վաճառում է, կնոջ ոսկեղենը վաճառում է, ինչ վաճառում է, դնում է այդ աշտարակը սարքում է, վերջացնում է, տեսնում է, եղել է ու մահանում է։ Դա Ստալինի ժամանակ, Ստալինի օրոք, ինչքան լավ ֆիլմեր ենք ունեցել սովետական ժամանակաշրջանում, ինչքան են ազդել Տարկովսկու վրա, Փարաջանովի վրա, չասեմ մնացածին, տասնամյակներով պոլկաների վրա ֆիլմեր ա մնացել, բայց մարդիկ իրենց ուզածը ասել են, արել են, Կամիսար, հզորագույն ֆիլմ, 25 տարի պոլկայի վրա են դրել, ռեժիսորը հերն անիծել են, բայց 100 միջազգային մրցանակ, չկա տենց բան, եթե դու ունես ասելիք, ժամանակները կապ չունեն, տենց մի հատ հրաշագեղ ոտանավորից երկտող կա, «Վրիմինանի վիբիրայութ, в них живут и умирают». Այսպես է։ Այսի գիտեմ ունես ասելիք, ժամանակները կարևոր չեն։ Ուղղակի ժամանակներ կան, որ ասելիքը միշտ ավելի շատ է լինում, չի գիտես ինչում։ Ամեն ժամանակ ունի իր հետաքրքիր բաները, կարողանում ես դա վերբարձրացնես, ցույց տաս, ասես ինչ խնդիրներ ա։ Կարևոր է այնա, որ ստեղծագործողը հանկարծ չլինի, չկորցնի իրան և ընկերություն անի վլաստի հայրեն ոնց է? Իշխանություն? Իշխանության հետ։ Եվ որ դու ընկերություն ես անում իշխանության հետ, դու ինչ-որ չապով փոքր թե մեծ կորցնում ես ասելիքդ քո տեսանկյունից ասելու հնարավորությունից։ Դու միշտ պետք է լինես, ինչքան էլ որ իշխանությունը լավը լինի, թե պետ մենք հասկանում ենք, որ դա երազանք է, բայց պետք է միշտ լինես օպոզիցիա իշխանության, ընդդիմություն, ինչու, ոչ թե որ ասեն էսի հարամ յարայա, չէ, այլ քո տեսանկյունից նայես այն խնդիրներին, որոնք լուծվում են կամ չեն լուծվում, ու քո կարծիքդ լինի մաքուր, այլ ոչ թե հարող լինի իշխանության կողմը կամ նրանց ականջների կամ աչքերի համար ընդունելի լինի, ու դա չի անցնում, այդ ուշ թե շուտ ինքը հնանում է, մաշվում է, ինքը տեղ չունի կյանքում։ Իսկ տենց մենք տեսնում ենք շատերը
շատերը չէ, բայց ոմանք տասնամյակների ընթացքում ընկերություն են անում, ու հետո էլ կորցնում են, իրանք իրենց են վատություն անում, թվում է, թե կարճ ժամանակով իրանք լավ են ապրում, բայց իրանց ասելիքը ինչի։ Ամիսներ առաջ Երևանում էր Սակուրովը, ինքը հարցազրույցներից մեկի ժամանակ ասաց, որ ռուսական հասարակությունը հիմա, Ռուսաստանը հիմա խորապես հիվանդ է։ Ձեր կարծիքով ինչ նկատի ուներ Սակուրովը Ռուսաստանի մասին խոսելիս և հայ հասարակությունը հիմա ինչ վիճակում է։ Դե տեսեք Սակուրովը որտեղ է, մենք որտեղ ենք, բայց ես իր ասացի հետ համաձայն եմ, իրանք հիմա մեծ խնդիրներ ունեն, հասկանալով են իրանք, ուր են գնում, ինչի համար, ինչպես, այդ վերջի ինչպես է բաբշեր, ահա որ է պրոստ, որ մտացում ես ինչ են անում, ոնց են անում, չես հասկանում, այդ իրանց խնդիրն է, ինչպես ֆուտբոլում ասում են, հակառակորդ թիմի մասին մենք չենք խոսում, մենք խոսում ենք մեր մասին, իհարկե մենք էլ բազմաթիվ խնդիրներ ունենք, մենք էլ ենք ինչ-որ տեղ տկար, խնդիրներ կա, որոնք պետք է լուծվի, առաջինը հարգանքը մարդում, քաղաքացում, վերադարձնել հարգանքը դեպի քաղաքացին, չդասել խավերով, չընկալել այնպես, որ եթե նա գումար չունի կամ չգիտեմ նշանակություն չունի մեծ ձեր կյանքում, ուրեմն կարելի է չհարգել, դա սկսում է այն ամենափոքրից, դուռ բացելուց, տեղ զիջելով կանանց հղիներին, այդ ամեն ինչից է գալիս, փոքր դետալներից կառուցվում է։ Իսկ ո՞վ է դա ձևավորում, արդյոք մշակույթը չի ինձ դաստիարակում ու ձևավորում մտածելակերպը հասարակության, արվեստը կոնկրետ։ Ըստ իս մշակույթը չպետք դաստիարակի, մշակույթը պետք է պատմի, այ դրանից ելնելով դու նայում ես ու հասկանում ես ինչ ես ուզում, երբ որ դու մշակույթը չպետք է լինի դիդակտիկ, այ այսպես արա, որ այսպես չլինի, չէ, կներեք, ըստ իս եթե դու ստեղծագործում ես ինչ-որ մի բան ես պատմում, դու ընդամենը ռասկաշչիկ ես, պատմող ես, այդ թե դրանից ով ինչ եզրակացություն կանի ճիշտ թե սխալ, այդ դա է, այդ անցումն է, որ այդ անցումից հետո ով ինչ կվերցնի իրան, ինչ կընկալի, ինչ կընդունի, ինչ կուզենա անի դրանից հետո, որտեղ կհայտնվի իր մտքերը, ու եթե դիդակտիկ է լինում նրա արածը, ապա դա ուշ թե շուտ կորցնում է իրա նշանակությունը, վերցրեք հենց այդ նոր զրուցում ենք խորհրդային ժամանակաշրջանի ստեղծագործողների, նրանք ովքեր կատարում էին զակազներ, նրանց արածը ուշ թե շուտ կորավ, բայց այդ նույն ժամանակահատվածում իրենց կողքը ստեղծագործում էին Սալավյովը, Տարկովսկին, Պարաջանովը, ու սենց կարող ենք շարունակել է, ցուցակը ինքը փոքր չի, հենց նույն Սակուրովը, հա, ու իրենց ֆիլմերը չեն հնանում, իրենց ֆիլմերը չեն հնանում, որովհետև այնտեղ կա պատմություն մարդու մասին, չկա ինչպես կատարել պլանը 5-4 տարում, 5 տարվա տեղը, չկա ոնց սիրել պարտիային և կուսակցությանը և այդ ժամանակվա ղեկավարին, Խրուշով կլնի, Լենին կլնի, Ստալին կլնի, Բրեժնև կլնի, չէ, կա պատմություն մարդու մասին, նրա հույզերի, այն ինչ-որ իրեն շրջապատումը, ինչի մեջ է ինքը ապրում, տեսեք իտալական նեոռեալիզմը, հա, ինքը մեջ ուժով մտավ կինեմատոգրաֆ ու հետը բերեց այնպիսի մի ալիք։ Իսկ ինչով գրավեց? Այ հենց այդ պատմությամբ մարդու մասին, սովորական մարդու, կներեք, որ ընդհատում եմ, ես հիշեցի իրանական ֆիլմերը, վերջերս էլի վերնայում էի մի քանի ֆիլմեր, արդյոք նա իր ներկայացման ձևով ինչ-որ
ինչ որտեղ նման չի իտալական նեոռեալիզմի ֆիլմերին, որտեղ շատ հարցեր կան, որ շատ իրանական են, բայց նաև ինչ-որ համամարտկային ասելիք ունեն իրենց մեջ գրող, դա նեոռեալիզմին էլ է բնորոշ, ես այդ նայելիս այդ զուգահեռը սկսեցի մոտ գնալ։ Զուգահեռներ կարող ենք անցկացնել, դեսիկան և մնացածը անդրադառնում էին արդեն այն խավին, որը միշտ մնում էր քիչ թե շատ անտեսանելի։ Նույնը հիմա հայտնի պարսիկ ռեժիսորներն են անում էին։ Հա, ասում են բումը արդեն անցել է, բայց ամեն դեպքում էլի նայում են։ Հիմա էլ ինչ-որ բաներ կա, Քյարուստամի, Մախմալբաֆ, բաբշե Մախմալբաֆ ֆենց ընտանիքը, ում ուզում եք այնտեղից վերցրեք, նրանք էլ իրենց գործերը անում են ու անդրադառնում են այն խմբին, որ անտեսանելի էր, մարդու պատմություններն են տալիս, սովորական մարդու, ու դա հուզումը, ու դա քեզ հետաքրքիրը, ու այդտեղ դու գտնում ես ճշմարտությունը քո համար։ Բայց այդպիսի պատմություններ շատերն են պատմում, ինչու հենց իրանական պատմությունները այդպիսի բում բարձրացրեցին աշխարհում, հուզեցին, որտեվ երբեմն երբ նայում շատ իրենք սպեցիֆիկ են, իրենց նիստուկացը, իրենց ավանդույթները, պետք է որ ծանոթ չլինի այդքան եվրոպացին, եթե հաշվի առնենք, թե Իրանը վերջին տարիներին ինչքան փակ է նեղափոխությունից հետո նկատի ունեմ։ Ես որոշակի քանակով ֆիլմեր եմ նայել պարսկական, և մտածում էի այդ հարցի շուրջ, ամեն անգամ ինձ այդ հարցը տվել եմ, ինչպես, ոնց։ Եվ գալիս ես մի եզրահանգման, որ առաջինը պատմությունները, որոնք իրենք տալիս են, շատ մատչելի է, այսինքն պարզ ձևով պատմում, աջ ձեռքով բռնում են աջ ականջը, այդ պարզության մեջ, թվացյալ պարզության մեջ իրենք ակնկալում են, որ հանդիսատեսը իր ամբողջ այն հույզերը, որը տեղ այդ պատմության մեջ կա, հանդիսատեսը ամբողջովին կմտնի այդ հույզերի մեջ ու իրա համար այնտեղից բան կհանի։ Այնտեղ պատմություն ունեն, հիմա ազգանունը չեմ հիշում, կոշիկի պատմությունը, հա, որ ընտանիքը մի զույգ կոշիկ ակնում երեխաները, այլի կամ իրանց խոստումը, Աբիշայնը, կամ բազմաթիվ ֆիլմեր նայում ես, իրանք պարզ են արած, բայց այդ պարզի մեջ այնքան խոր իմաստ բաներ կա, որ դու նայում ես, ասում ես, տղեք, ապրեք, ընտիրը, զիլեք, առանց խոսքի, շատ լավ։ Այդ որ ասեց, որ ձեզ պատմեցի, որ Կարեն Ավետիսյանի հետ զրուցում էինք կինոքննադատ, ինքն ասում էր, որ մենք հնարավորություն ենք բաց թողել համագործակցել իրանցի կինո արտադրողի հետ, և իր կարծիքով դա իրոք շատ բան կտար հայկական ֆիլմ արտադրողին։ Իսկ ինչու դա բաց թողեցինք, և հիմա ուշ է ինչ-որ համագործակցություն սկսել, և երբեք ուշ չի լինում, ուղղակի լինում են հնարավորություններ, որ տեղին են լինում ու կարող ես ավելի շատ բան քաղես, քան հետո, հետ մեկ։ Երկրորդը այլ ժամանակին են գալիս հանգում, որ տեղին պտի անես, բայց էլի ուշ չի, ասենք նոր 30 տարի առաջ ես երիտասարդ տղա էի, հիմա արդեն չէ, հիմա ուրիշ սերունդ է եկել, իրենք կարող են փորձել այ իրենց հասակակիցների հետ, ինչ-որ այն, որ նոր ես ամեն ինչը դասավորում, կազմակերպում, փորձում ես առաջ գնաս, իրենք բան անեն։ Չեմ ասի ինձ համար ուշա, բայց ասենք այդ կապերը հաստատել բան դա ժամանակ է խնդրում, ուզում, որ դա անես, ժամանակ, իսկ ժամանակը ամենաթանկ բանն է, ու ոնց որ թե քո համար ստեղծել ես ինչ-որ մի ձև, այդ ձևի մեջ շարունակում ես ու գնում ես առաջ, դրա համար չգիտեմ, ժամանակ, երևի ժամանակն է, որ մի քիչ խանգարում է, թե պետ ու թե չէ ուշ չի, ուշ չի, մետպես։ Վերջին տարիներին թուրքական սերիալները բում են արել, կարելի է ասել, բայց անվանել դրանք բարձրորակ, ես
չէ, չեմ կարող կամ, որովհետև մի քանի սերիա ես նայել եմ, մի քանի սերիա։ Ու զուտը հասկանալու համար, թե ինչով է պայմանավորված այդ բումը, այնտեղ ինչ որ բարձրաժեք, որ բան ես չտեսա անկեղծ ասած։ Հիմա ուզում եմ հասկանալ, իրենք դա անում են ծրագրավորված այդ ֆիլմ արտադրությունը, թե դա ուղղակի գումար պետք է բերի իրենց դրա համար այնպես զարգտվել, թե դա մտածված է Թուրքիան ներկայացնել իրենց ուզած ձևով եւ մաչելի տարբերակով։ Այդ վերջինը Թուրքիան ներկայացնել իրենց ուզած ձևով։ Մաչելի տարբերակով։ Պրիատնա սպալեզնը։ Հաճելին պետք է կանի հետ, որովհետեւ իրենք չեմ ասի, որ իրենք լավ են արել։ Դա այնտեղ շատ բաներ խառնած է ժամանակների առումով, թե կոստյումների մեջ, զգեստների, թե որոշակի բաներ։ Իրանք վերցրել են մի պատմություն, ասենք այդ Վիլիկալեպնի։ Հա, ես էլ եմ դրանից մի քանի սերիան նայել, ճիշտ ասած։ Բայց այնտեղ այնքան աղավաղումներ կա, որ լուրջ պատմաբանների հետ նստում ես, ինչ որ զրուցես, անցանք։ Բայց իրանք դա կարողացան զենք դարձնել հաստեության։ Կարողացան։ Մասշտաբներն այնպեսին են, որ առանց վախենալու կարող ենք զենք օգտագործել։ Դե դա իրանք իրենց թուրքական աշխարհում, հա, դրանով ներկայացնում են, բայց չնեղանան բոլոր սերիալ ստեղծողները, սերիալը մնում է սերիալ։ Հա, чтобы ты не делал։ Բայց ռուսախոս աշխարհն էլ բավականին ակտիվ հետևում է։ Ես սկսեցի հետաքրքրվել, երբ տեսա, թե ինչ մասսայականություն ունեն թուրքական սերիալները։ Լենա ջան, չմոռանանք, որ ռուսական աշխարհի, ձեր ասած, ռուսական աշխարհում 1/3-ը մուսուլման են, եթե ոչ ավելը։ Օֆիցիալով 40-45 միլիոն են, այդ օֆիցիալով։ Բայց եթե ոչ օֆիցիալով շարժվենք, ինչքան կլինի։ Այնպես որ դամ ուրիշ հարց է, իրանց հետևելը, ու իրանց բանն է։ Սիրիալ, ժամանակ էս կորցնում նույն բանի մասին, ոնց որ ջուրը ծեծեն 100 սերիա, գեղեցիկ ինչ որ վերցրել են բաներ, ֆրում են դրանց շուրջը։ Ժամուկեսում նայում ես մեծ առած աշխատանք, որի վրա ծախսվել է 2-ից 5 տարի, այնքան ինչքան սիրիալը երևի ամբողջովին ստեղծելու ժամանակ արվել, ու հասկանում ես, որ իրանք մի բանի վրա, տախտակի վրա դրվելու համար չեն։ Լավ կինոն, լավ սերիալից միշտ բարձր է, որովհետև կարճ ժամանակում ինքը քեզ պատմում է մի պատմություն, որը քեզ հետ մնում է միշտ։ Ես ինչի հարցը տվեց թուրքական սերիալների մասին, ուզում էի այտենց անցում անեինք հայկական սերիալների, որովհետև հիմնական պատճառը բոլորը բերում են գումարը, գումար չկա լավ սերիալ նկարահանելու համար։ Բայց եթե կասենք գումար 5 հատ աղբ նկարելու համար, դրա փոխարեն արդյոք չկա գումար մի հատ լավը նկարելու։ Այստեղ իրոք ամենակարևոր եւ վճռորոշ խնդիրը դա գումարն է։ Ինչ կասեի, համել գումարն է, բայց ոչ, ինձ իմ ուսանողները երբեմն բերում են հայկական սերիալներում ահավոր կիքսերը, այն մնացածը չէ, աստված իրանց հետ, բերում են որոշակի կիքսեր, որը գումարի հետ ընդհանրապես կապ չունի, ասենք հերոսը օֆիսում գիշերը նստած խոսում է, ու մոնտաժի ընթացքում մոնտաժը մոռացել են, ու մեջը օգնականն ասում է զանգ, ու մենք այդ զանգը լսում ենք, ու հեռախոսի զանգը գալիս է, կամ հերոսը խոսում ասում է, որտեղ եք, ասում է, մենք ռեստորանում ենք, ասում է, դե արի հանդիպենք, ռեստորանում լույս, տեսնում ենք կանգնած է վիտրաժների մոտ, այնտեղից արևը խփում է, ասում է, դե հիմա, հենց հիմա գալիս եմ, նստում է մեքենան, մենք տեսնում ենք մութ Երևանը, որով ինքը գնում է, դա գումարի հետ կապ չունի, դա կապ ունի, որ դու ամենայն լրջությամբ չես մոտեցել այդ պատմությանը, քեզ ինչ-որ խնդիր են տվել, ու դու էստեղից այնտեղից կպցնում ես, մեկ օրում նկարում ես 30-40 րոպե, որը պրիստուպլենյան հայերեն ոնց է? Հանցագործություն։ Հանցագործություն է, հանցագործություն, թե քո, թե մնացածի նկատմամբ 40 րոպե ոնց կարաս նկարես մեկ օրում, բա դու քեզ
չես տալիս, ես ինչ եմ անում, չես ասում, ես ես ում եմ ասում, ես 40 րոպեում կնկարեմ մեկ օրում մեկ սերիա, ես նկարում եմ օրը երկու սմենան իմ մոտ, երկուսից 4 րոպե մաքսիմում ա լինում, մաքսիմում, մենք ծախսում ենք 12 ժամ, երկուսից 4 րոպե ենք ստանում, բա դու 40-45 րոպե ոնց է կորը նկարում, ու մենք նախապատրաստվում ենք ամիսներով, 3 ամիս պատրաստվում ենք, որ մեր մոտ այդ ռեզուլտատը լինի, բա դուք անպատրաստից ոնց եք տենց անում, նստում են երկու բասկաթորի բարև Համլետ, բարև Համազասպ, ինչպես ես Համլետ, լավ եմ Համազասպ, են տնային տնտեսուհիներն էլ բանը կտրելով իրենց բաներում, կուխնյաներում նայում են, ասում են, հա, ես ինչ-որ բանատե, չկա ոչ մի բան, պրոստը ժամանակ սպանելու մեջա ու իրենց աչոտ չեն տալիս, ես ինչ են կանում, չեն իրենք իրենց արջև բան չեն, ճիշտ չեն վերաբերվում իրենց, ասում են դե լավ գործը արել ենք, անցել ենք, չէ տենց չի, բա քեզ ասում են, բա են դու չես արել, այն գործը քու նկարածը չի, կամ այդ կինոյում դու չես խաղացել, կամ կա դերասանուհի, որը հենց չի կարողանում հույզեր արտահայտի լացա լինում, սաղ տեղերում լացա լինում, բա չեն ասի, ազատ ջան, բա քեզ ոչ մի բան չեն սովորացրել, այդ շտամպով ինչքան առաջ գնաս, Արման, այ երբ հետևում եմ, ասենք թե թշնամին ինչ պրոպագանդիստական հզոր զենքեր է օգտագործում, եւ այդ զենքերը հասանելի են նաեւ Հայաստանում, այսինքն այն ինչ արվում է, տեսանելի է նաեւ Հայաստանում, վավերագրական ֆիլմեր են նկարահանվում, գիտական եւ դրա վրա շատ գումար, ժամանակ եւ ռեսուրսներ են ծախսվում, արդյոք մեր պատասխանը ձեր կարծիքով համարժեք է, եւ արվեստը այս պարագայում ինչպես պետք է պատասխանի այդ ամենին, արվեստի միջոցով պատասխան կարող ենք տալ։ Արվեստի մասին ասեմ, որ ձեր սիրտը հանգստանա, դրսում իրենց վրա ծիծաղում է, եւ երբևիցե որոշ կինոփառատոններ, որ գնում ես ու տենց զրույցներ ա ուզած թե չուզած լինում, ու իրանք փորձում են չեղած եղած ասեն, այնտեղ ոխելացի մարդիկ են, ամեն մեկը մի բան ասում ա, ու իրանք միշտ փակվում են, առաջ ավելի շատ էր այդ, հիմա քչացել է, իրանք հասկանում են, որ այդ իրենց սուտ պրոպագանդը իրանց հախփում, բանի նման, բումերանգի նման, հետ է գալիս, իրենց վրա ծիծաղում են, ես կասեի, որ այդ իրենց պրոպագանդը ներքին օգտագործման համար է եւ մեր վրա ազդելու, բայց արդեն սկսել է նաեւ մերոնց վրա ազդել, ցավալիորեն, այդ մեր վրա ազդելու, ուրեմն պետք է այնպես անես, բարձրել ես այդ ամեն ինչից մեկ, որտեղ դրսում դա չի օգտագործվում, մի հատ թափես տալու, տենում ես իրանց տակը, այդ ասացի տակը միտք չկա, մեկ երկու սանում են ու էլ իրանց վրա ուշադրություն չեն դարձնում, պարզ օրինակ բերեմ, յուրաքանչյուր իրեն հարգող պարբերական թերթ կլինի, ժուրնալ կլինի արտասահմանում, եթե մեկ անգամ սխալվում ա, ներողություն ա խնդրում, կոմպենսացնում ա իրան սխալը ու փորձում ա էլ հանկարծ այդ մինապատված դաշտ դուրս չգա, որովհետև գիտի, որ եթե մեկ էլ սխալվի, կսկսեն համարել, որ այն անգամը ոչ թե սխալվել, սխալմունք էր, շտուչնի, հատիկավոր, այլ տենդենց ա, իրանք ուշադիր չեն ու իրանք կկործնեն իրենց կարդացողների քանակը, այդքան լուրջ են իրենք վերաբերվում իրենց ստեղծածին, իսկ դուք հիմա պատկերացրեք այդ մեր հարևանները, որոնց անունն էլ չես ուզում տաս, իրենք աջ ու ձախ ուղակի սուտը ճիշտ սարքելով խոսում են, մեկ անգամ ես տեսնում սխալվել ա, երկու անգամ, այդ մենք չէ դրսում, 3-4 էլ սկսում ես ուշադրություն չդարձնել ու դա դառնում ա գյուղում, գյուղա միջում չէ դաժե, գյուղա ծայրում, որ շունը հաչում ա, հաչում ա այնքան, որ ձենը կտրվում ա, է կոկորդը խազում ա, դա նմանվում ա այ իրենց արածը, գյուղի ծայրում կանգնած դաժե նույնիսկ վախենում ա ներս մտնի, որ ներսի շները իրան չգզեն, դրսում կանգնած հաչացող շանը,
Այ պատկերացրեք ինչ էֆեկտ է իրանց արածը, իրանց արածը իրանց մինուս է, դա ավելի լավ է, որ իրանց այդպես են ընկալում։ Ինչ վերաբերվում է մեզ, լավ կլիներ իհարկե, որ մեր պոզիցիաները, մեր կարծիքը, մեր միտքը, ինչ որ ուզում ենք ասենք, չասեմ պրոպագանդ, այն ինչ որ մենք ուզում ենք ասենք պատմության վերաբերյալ, պատերազմի վերաբերյալ, մեր դիրքի վերաբերյալ, դա ճիշտ ձևով ներկայացվի։ Եթե դա ինչ որ չասեմ պրոպագանդիստական, դա ինչ որ մի հարթակներում մշակութային կլինի, նաուչնի կլինի, այնտեղ իրենց ձևով այդ բանի մեջ ներկայացվի։ Իսկ ինչ վերաբերվում է կինոյում, դու ուղարկի պատմում ես պատմությունը, մնացածը նայում են ու հասկանում են ճիշտը որն է, դու պատմում ես պատմություն մարդու մասին ու այնտեղ ներգրավում ես պատմության որոշակի մասեր։ Իսկ դուք ինչպես կներկայացնեիք օրինակ պատերազմը եւ թշնամու կերպարը, որ դա հասկանալի եւ ընդունելի լիներ դրսում նաեւ ոչ միայն Հայաստանում։ Իրանք ուրիշ կերպ են դրան նայում, իրանք նայում են, որ երկու ազգեր թշնամություն ունեն իրար մեջ, որը դարից ավելի։ Երբեմն դա հանգում է, երբեմն դա նորից։ Դա եմ ուզում հասկանալ, ինչպես անենք, որ իրենց էլ հետաքրքրի այդ պատմությունը եւ մեր ինչին է պետք, որ իրենց հետաքրքրի, ասես ասեմ նաեւ։ Դա լավ, իմ օրինակի վրա ասեմ, 2 տարի է ես աշխատում եմ մի ֆիլմի վրա, ինքներդ հարցրեցիք, ես գովազդի հետ ցանկություն չունեի։ 2 տարի է աշխատում ենք մի ֆիլմի վրա, փաստաբավերագրական խաղարկային մասերով, որտեղ ասեմ ինչպես ներկայացնենք, էլի դրաման եմ պատմում, որտեղ մի շատերին անհայտ պատմություն կար եղերնի ժամանակից, 1915-ից, երբ ավստրալացի եւ նոր զելանդացի զինվորները ու որոշ անհատներ փրկել են 60,000 փրկել են մահից 60,000 հայեր, ասորիներ եւ հույներ։ Հույների այդ պատմությունը անհայտ էր, սցենարը գրվել էր գրքի հիման վրա մի ավստրալացի պատմաբանի կողմից եւ մենք դա նկարեցինք, շատ ծանր էր գնում, ամեն կադրը մենք համեմատում էինք ժամանակահատվածում տեղի ունեցածի հետ, որ իսեր ասու չսխալվենք, ճիշտ դրված, բայց պատմությունը բացահայտեցինք եւ դուրս եկավ, որ այդ մարդկանց, այդ ավստրալացիների, նորզելանդացիների կողմից փրկված հայերը կազմում են ներկայիս Լիբանանի հայկական փոքրամասնության հիմքը։ Այդ երեխաներին, որոնց փրկել են, շատերը մնացել են Լիբանանում եւ այդտեղից ստեղծվել է այդ մեծ հայկական համայնքը։ Տեսեք, թվում է թե մի փոքր պատմություն ավստրալացիների ու նորզելանդացիների մասին, էլիգալ ասեմ ինչպես ներկայացնել, մենք ոչ թե յուղի մեջ յուղ ենք լցնում, եղերնի մեջ ցույց ենք տալիս, ոնց են թուրքերը մեզ սպանել, այլ մենք ցույց ենք տալիս, որ եղերնի ժամանակ գտնվել են բարեխիղճ մարդիկ հեռավոր աշխարհի մի կետից, որոնք պատերազմի ժամանակ լինելով պատերազմող մի կողմ, տեսնելով ինչ է կատարվում, թողել են իրենց ամեն ինչը եւ եկել են, հասել են օգնության հայերին, ասորիներին եւ հույներին։ Եվ այդպես ստեղծվեց գծության ոսկե շղթա ֆիլմը, որը հուսով եմ մոտակա ամիսներին Հայաստանում կլինի պրեմիերա, իսկ հաջորդ ամիս լինելու է պրեմիերան օգոստոսին Ավստրալիայում, հենց այնտեղ է լինելու։ Այնպես որ կարծում եմ, որ այդ ոչ թե յուղի վրա յուղ լցնենք, նորից կրկնվեմ, այլ պատմություն գտնես, որտեղ պատմությունով պատմես, այդ հերոսների միջոցով պատմես, թե ինչ ա եղել, ինչ են արել, ոնց են օգնել, ու այնտեղ տենց հայերեն չգիտեմ, պրավիդնիկ ոնց ասենք, առաջնորդի նման մի բան, մարդիկ, չէ, մարդիկ, որոնք փրկել են հայերին, այնտեղ մի 15-20 հոգի մարդիկ են եղել, որոնք
զոհել են իրենց ժամանակը, երիտասարդ տարիները, բայց մինչև 29 թվականը օգնել են այդ երեխաներին մեծանալ, տվել են նրանց ուսում, մասնագիտություն, ու նրանք կարողացել են այդ մանկությունից երիտասարդություն ճանապարհը առանց ծնողների բարեկամների անցնեն ու մտնեն կյանք։ Բա ոնց նրանց շնորհակալ չլինես, այդ պատմությունը չպատմես, ու նրանց միջոցով ցույց տաս եղերն է պատմությունը։ Ասածը սա է, որ դու ցույց ես տալիս պատմություն, որի միջոցով հենց այնտեղ դա գոյություն ունի, այլ ոչ թե հենց ինքը իրանով եղերն է, չէ, պատմությունն է հետաքրքիր։ Դա է իստորիա, այ պատմության միջոցով են մնացածը արդեն հրամցնում ես, ասում ես, տեսեք, այս ժամանակահատվածում սենց է եղել։ Նու ամենավառ օրինակը, դա Շինդլերի ցուցակը։ Մեկ գերմանացի փրկում է հազարավոր կյանքեր հրեաների։ Դա ինչ-որտեղ կուստուրից է ֆիլմը, ֆիլմերն էլ է, լրիվ ուրիշ տեսանկյունից են ներկայացնում։ Ուրիշ տեսանկյունից, то есть իրանք չուրջ չեն տալիս, որ պատերազմում Բալկաններում սկսեցին իրար ազգեր, որոնք իրար հետ էին ապրում, սկսեցին իրար փրթել, մորթում էին իրար։ Չէ, մի քիչ այլ տեսանկյունից ցույց տալիս, տրագի ֆարս, դա даже где-то это интересно, интересно. Это кхиля наивно, ха. Նայում ես ու տեսնում ես պատմությունը, ճիշտ արած պատմությունը շատ ուժեղ բան է, բայց պրոպագանդա չի, պետք այդ կինոյի հետ կապ չունի։ Հա դու կարաս անես նենց, որ դա հայտնի դառնա, բայց ու դրա վրա հիմքը դնել ըստ իսկ այդպես չի։ Արման, այ մի հարց էլ կա, որ ինձ շատ հետաքրքրում է եւ տարիներ շարունակ ես մտածել եմ այդ հարցի շուրջ։ Երբ ֆիլմեր ես նայում, որոնք նկարել են տղամարդ ռեժիսորները, այնտեղի կանայք սովորաբար կանայք են տղամարդու աչքերով, բայց կանայք ու գիտեն, որ շատ հարցերում դա այդպես չէ իրականում, եւ արդյոք ինչ պետք է անել, որ կին ռեժիսորները եւ իրենց հայացքը ավելի շատ լինեն, եւ արդյոք կան այդպիսիները։ Իմ ամենա ես ունեմ կին ռեժիսորների ցանկ, որոնք ինձ ուղակի կինո աշխարհում տենց ուղեցույց են եղել, հզոր դեմքեր, իրանք իհարկե քիչ են, բայց իրանք կան, Լենի Ռիֆինշտալ, Լարիսա Շիպիչկո, Կիրո Մուրատովա, ով էլ տենց, Կետրին Բիգելոու, էլ տեղ չկա, Լիլիանա Կավանի, այս ֆանտաստիկ հնգյակա։ Իրանց ֆիլմերի կանայք տարբեր են։ Դե ես այսպես բոլոր ֆիլմացանք ամբողջովին չեմ կարող հիշելու, ասել որ նայել եմ, ասեմ կարողա ձեզ դուր չգա, իրանց ֆիլմերը նայում ես ու չես մտածում, որ կինը նկար է։ Իրանք տարբերվում են իրանց մեջ է։ Այն ամենև դա կանացի հայացք չի ստեղծում, տենց այդպես է դուրս գալիս։ Եվ ավելի շատ Ալմոդովարինն է կանացի, որտեղ իր ֆիլմերի կանայք, իրոք կանայք են, էլի։ Դե ինձ թվում է տենց գենդերային բաժանենք, կանայք նկարեն, կանանց լավ ցույց կտան։ Դե դա գրականության մեջ էլ է, այդպես չի, որ մենակ ֆիլմերում է։ Դուք կարծում եք, որ տղամարդիկ ճշգրիտ չեն ներկայացնում կանանց, չէ՞։ Չէ։ Դերս ունի կինը գաղտնիկը, կինը կնոջ համար կարծում եմ գաղտնիկ չի, երևի ինքը որ նկարեր ֆիլմեր, իհարկե տարբերվեին ամեն դեպքում։ Հասկացա։ Չէ, ահագին։ Հա։ Դե այդ կարծիքը ունի իր տեղը ունի, մենք որ սովորում էինք Մոսկվայում, մեր հետ սովորում էին շատ աղջիկներ ռեժիսուրա, իրանք այդ հարցերին էլի տրվում էին, բա ոնց կարա լինի, ոնց կարա չլինի։ Մեր հետ սովորում էր աղջիկ առաջի կալմիկ ռեժիսորը, աղջիկ Էլլա Մանժեևը, որը անկավ Բերլինալը, իրաներ էր դա հուզում։ Կա լավ պատմություն ու կա վատ պատմություն, պատմության մեջ ճիշտ բացահայտված խարակտերներ եւ ոչ լավ բացահայտված խարակտերներ, քանի տղամարդ թե կին, այդ արդեն ուրիշ հարց է։ Ըստ իս տղամարդիկ կարող է սխալվում են, նախորդ ներողություն եմ խնդրում, բայց ըստ իս այն ֆիլմերում, որտեղ ես տեսնում եմ
հազար ֆիլմերում դրանց մասին է խոսքը գնում, կանանց կերպարների բացահայտումը ինձ թվում է իրենք բավական են նրա համար, որ ընկալես այդ հերոսի կերպարի մասին կարծիք կազմես, որ իմանաս ով է ինքը, ինչ է ուզում, ինչ է անում, ուր է գնում, սենց։ Կարող է սխալվում եմ, ես էլ եմ նման համարտու տեսանկյունից նայում, բայց արի ու տես, որ այդպես է լինում։ Օրինակ, նախորդ ֆիլմում, իմ Լույսի կաթիլներում, խաղում էր աղջիկ Էման Բաբախանյան, որը գեղեցիկ աղջիկ էր, մինչև ես իրան գտա, իդեպ դերասանուհի չէր, այլ նկարչուհի էր, նկարեցի ու մինչև վերջ կասկածում էի արդյոք, ես ես պրոֆեսիոնալ թիմի հետ, որ գտել եմ այն խարակտերը, խարակտերնելիցո դեմքը, որ օգտագործել եմ ճիշտ է, թե սխալ է, մինչև որ 2 տարի առաջ Ամերիկայից, Հոլիվուդից նամակ չեկավ իրեն, ինքն էլ այդ նամակը ուղարկեց ինձ, հանրահայտ ամերիկացի կինոռեժիսոր Յուրի Զելցերը իրեն նամակ էր գրում ու առաջարկում էր սցենար, որով պետք է Էման արդեն խաղար Ամերիկայում, ընտանեկան խնդիրների պատճառով դա տեղի չունեցավ, բայց միայն այն, որ Երևանում քիչ գումարով ստեղծված ֆիլմը, որտեղ նա ուշադրություն է դարձրել հայուհու կանացի կերպարի վրա, Ամերիկայում որովհետև փառատոնում նստած նայելով, դա արդեն ասում է այն, որ տղամարդիկ կարող են ինչ-որ կերպ ներկայացնել տղամարդկանց, նույնպես ինչպես տաղանդաշատ կին ռեժիսորները կարողանում են ներկայացնել տղամարդկանց կերպարները և շատ լավ է ստացվում, շատ լավ, Ալիքի կատարին, Կետրին Բիգիլոուի նկարած, ֆանտաստիկ բան է, մինչև այդ ֆիլմը բոլորը մտածում էին, որ Կիանու Ռիվզը տղամարդկության նշույլ անգամ չունի իրա մեջ, Կիանու Ռիվզը, բայց Բիգիլոուն ապացուցեց, որ դա այդպես չի ու ցույց տվեց մեզ ուրիշ Կիանու Ռիվզի ու դրանից հետո Կիանու Ռիվզի ստեղծագործական կարիերան շարժվեց արդեն ուրիշ ճանապարով, Լիլիանա Կավանին, դա Ночной партիե, там որին ուզում եք վերցրեք այդ լավերից, կամ լավ ռեժիսոր ես, լավ բան ես նկարում, կամ չի ստացվում, մոտը չասեմ մատրել, չի ստացվում։ Հասկացա, ինչ եք ուզում ասել, այս կտրուկ անցում անենք մի փոքր, ուրեմն այս օրին Երևանում եք Kevin Space-ին, երբի հետևում եք, ձեզ համար կարևորություն ունի, թե ասենք տաղանդավոր դերասանը մարդկային ինչ սկզբունքներ ունի, կամ ինչ հանցագործությունների մեջ է մեղադրվել, այս պարագայում իհարկե Kevin Space-ին արդարացրել եմ միանգամից 2 դատարան, ուզում եմ հասկանալ ձեր վերաբերմունքը այդ իրողությանը, և այս պահին հիշեցի մի ֆիլմ, որը մեր կինոդիտումների ժամանակ էինք նայել, Որսորդը կարծեմ այդպես էր կոչվում, «Ի մարդու մասին», ում կեղծ մեղադրանք էին ներկայացրել, «Որս», «Ախոտա»… Հա, «Ախոտա»… Հասկացա։ Այս ամբողջ պատմությունը ինձ հիշեցրեց այդ ֆիլմը, իհարկե ես չգիտեմ այս պարագայում որքանով է ճիշտ դրանք համեմատել, բայց ինչ-որ եզրեր կարելի է գտնել, հիմա ձեր այդ հարցս այսպիսին է, արդյոք կարևոր է, թե ինչպիսի մարդ է տաղանդավոր դերասանը կամ ռեժիսորը։ Հիշում եք, զրույցի սկզբում խոսում էինք, որ մարդում պիտակավորում ես, հետո տակից դուրս գալը շատ դժվար է լինում կամ չի լինում, իրեն հաջողվեց դուրս գալ այդ պիտակավորումի տակից, մենք չգիտենք Kevin Space-ին ինչպիսի մարդ անձնավորություն է, բայց ես ձեզ զրույցից հետո կարող եմ մի մեծ ցուցակ բերել հանճարեղ ստեղծագործողների, որոնք որպես մարդ արարած մեծ սխալներ են գործել կյանքում, չափազանց մեծ զրկանքների մեջով անցնելով, մնացածներին նույնպես վատություն անելով, ճիշտ չընկալելով կողքինների օգնությունը, նրանց վատ վիճակի վաճ դրության մեջ դնելով, մի մեծ ցուցակ ձեզ կարող եմ տալ, այստեղ կարծում եմ ըստ իս պետք է բաժանել ստեղծագործողի ստեղծագործությունները և նրա անձնական կյանքը, ինչ անում է իրան անում, այ եթե իրա կողքիններին է անում, այ իհարկե վատ է, բայց եթե ասենք
նա ապացուցված չի, որ ինչ-որ վատ բան արել, ու նրան բոլորով ինչ-որ դաջվածքներ են դնում վրան, ասում են կլիմյատ, հա, ասում են ամոտ քեզ, բան, հետո դուրս է գալիս, որ դա այդպես չի, կարծում եմ, որ պետք է դա դնել մի կողմ ու նայել, թե նա ինչ է արել, իսկ հենց Kevin Spacey-ի մասին, մեծագույն դերասան է, մեծագույն, այն ինչ որ ինքը արել է ու անում է ու ուսամկանի, վշի պիլատար, high class, դերասանական խաղը ուղղակի հիացնում է, դու նստում ես ու նայում ես, թե ինքը ինչ անում, որ ճանապարհներով է քեզ տանում, դեպի կինոյի հետ մեջ ինչեր է կարում բացահայտի, հա, ֆանտաստիկ դերասան է, չէ, դրա համար առաջինը կբաժանեի մարդը անձնական կյանքում և ստեղծագործությունները պետք է առանձին դիտարկես, որտեղ եթե առանձին չդիտարկեցիր, կեսից շատին պետի ասես, սա լավ մարդ չի, ուրեմն իր ստեղծածը լավ չի, իսկ դա այդպես չի։ Եվ երկրորդը, տեսեք, էլի պիտակավորել էին, հետո դուրս եկավ, որ դա այդպես չի։ Ուղղակի այնտեղ մեխանիզմներ կան, որոնց միջոցով դու կարողանում ես քեզ կոնե քո ճիշտ լինելը պահպանես, իսկ մեզ մոտ այդ բաները կազմավորված չեն, դասավորված չեն, ու երբեմն գտնում ես, որ ավելի լավ է ես հեռու գտնվեմ բոլորից, հանգիստ խաղախի ընտանիքում ապրեմ, քան մասնակցեմ որևիցեին, ինչ-որ բանի, որտեղ ինձ անտեղի տեղը կսկսեն անպատվել և դա կազդի իմ ընտանիքի, իմ ընկերների վրա, չասեմ էլ իմ վրա ինչպես կազդի։ Արմանը հիշեցի, որ դուք Տոնինո Գուերայի մասին ֆիլմ եք նկարել և իր հետ որոշակի ժամանակ անցկացրել եք բնականաբար։ Ես և ֆիլմից հատվածներ և ընդհանրապես Տոնինոյի տրված հարցազրույցներից այդպիսի տպավորություն ստացա, որ ինքը անկեղծորեն հիացած էր Հայաստանում։ Ինչը կարող է այդպիսի մեծ արվեստագետին Իտալիայից հետո հիացնել Հայաստանում ձեր կարծիքով։ Ես չեմ ասում, որ Հայաստանում չկա հիանալու բան, բայց դե և իտալական ճարտարապետությունը, արվեստը, մշակույթը ընդհանուր առմամբ, այնքան խոշոր է, այնքան մասշտաբներն այնքան մեծ են, որ թվում է, թե Հայաստանը ճանաչելու համար իրեն ավելի շատ ժամանակ պետք կգար։ Այդ ինչպես ստացվեց, որ ինքը միանգամից տեսավ այստեղ կարևոր մի բան, ընկալեց այդ ամենը։ Եթե չեմ սխալվում, արդեն 20 տարի է անցել, այդ ֆիլմով օգնեց, այդ ֆիլմը ինձ օգնեց, որ ես նկարեցի Perpendicular Nepuchesest de Tonino Guerre, որ ես ընդունվեմ Մոսկվա սցենարիստների և ռեժիսորների բարձրագույն կուրսեր, ծանոթանալով Ռուստամ Խամդամովի միջոցով, հանրահայտ ֆանտաստիկ ռեժիսոր և նկարիչ, նրա միջոցով, որ ծանոթացա Տոնինո Գուերայի հետ, մի շատ հետաքրքիր բան իմացա մեր մասին, որ մենք չենք կարողանում լիովին գնահատենք այն տեղը, այն երկիրը, որտեղ մենք ապրում ենք, մենք գնացել էինք իր հետ Գեղարդ, չէր ուզում վերադառնալ, նայում էր այդ սարերին, նայում էր, ասում էր Հայաստանը ոչ միայն երկիրը, որտեղ կարող ես հորիզոնականով գնալ, այլ նաև ուղահայացով պետք է նայես, հա, այդ պերպենդիկուլյար հայացքը, որովհետև ուր չես նայում, դա քեզ տալիս է մտածելու տեղ, հիանալու տեղ, գեղեցիկը բնատուր է, տրված է, հա, իտալացիք մեծ են, շատ են, շատ ունեն, երկրներ կան, որ մի երկու երեք հատ բան են ունենում, հա, այդ դա են ցույց տալիս, բայց այսքան բան ունես, մենք այդքան լավ չենք ուսումնասիրել, են ամենը ինչ որ ունենք, իսկ այն գոնե քիչը, որ իրեն ցույց տվեցինք, ինքը հիացած էր, երեխայի նման էր այդ ամեն ինչին վերաբերվում, երեխայի, ու հենց դա էլ օգնում է, երևի, որ դու տենց մեծ ջաջայի նման չես, տղամարդու նման ասես, վայ, չէ, ինքը բաց է, բաց է երկրին, բաց է պատմությանը, բաց է այն ամեն ինչին ինչ-որ տեսնում է, և դրա համար էլ ինքը ստանում է ու կարողանում է արտահայտի իր մտքերը, որը կարևորագույն բան է, կարող է
ընկալես, հասկանաս, տեսնես, բայց արտահայտելը տրված է ոչ բոլորին, ինչպես մենք տեսնում ենք։ Իսկ ինքը դա գնահատում էր, նույնպես ինչպես Ռուստամ Խանդամովը եւ մնացած ուրիշները, ովքեր գալիս են, հասկանում են, որ մենք հրաշք երկրում ենք ապրում, հրաշք։ Արման, վերջում ուզում ձեզ մի քանի բլից հարց տալ։ Դավայց, հետեք։ Եթե ձեր կյանքի հիման վրա ֆիլմ նկարահանեին, ինչ ժանրի ֆիլմ կլիներ։ Տրագիկոմեդիա։ Եթե հնարավորություն ունենայիք մեկին վերակենդանացնելով, կլիներ։ Ծնողներս։ 30 վայրկյան ունեք ներողություն խնդրելու, ումից եւ ինչի համար կխնդրեիք։ Բոլորից, ում որ նեղացրել եմ։ Նիվզначай или ստացվելա, ներողություն եմ խնդրում, եթե արել եմ։ Արցախում երբ եք եղել վերջին անգամ։ 2015-ին, երևի 15 թվականն էր վերջին անգամ։ Երբ հայրենիքից, երբ խրոված եք լինում ինչ-որ բանից, հայրենիքի որ անկյունում եք ջերմություն խնդրում։ Փնտրում։ Տանը նստած թեյ խմելով, երևի ամենաճիշտ տեղն է, որ առանձին լինես, ոչ մեկ քեզ չտեսնի, հանգիստ մտքերդ մի դիմի բերես։ Պատմական որ ժամանակաշրջանը կուզեիք տեսնել անձամբ։ Հիմա։ Միշտ հիմա։ Երբ հարցնեք, նույնն եմ ասել։ Ներկան ամենահետաքրքիրն։ Հայաստանի մասին 3 նախադասության օտարերկրացուն ինչպես կպատմեիք։ Գեղեցիկ։ Հարուստ պատմությամբ եւ բարի մարդկանցով լի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։